Այս տարօրինակ գործով վերջին որոշումը շուտով պետք է հրապարակվի, այս գործով, որը ուղղակի ամոթալի է ցանկացած պետության հատուկ ծառայության համար, որ այսպիսի գործ է այսպիսի հանգամանքներում իհայտ գալի, ես երեք մի փոխաբերություն եմ մտածել, որպեսզի ավելի պարզ դառնա ինչի մասին է խոսքը. Fake, VPN, IP եւ այլն, մենք բոլորս կարող ենք պատկերացնել մեր քաղաքը եւ պատկերացնել, որ այդպես ցավոք սրտի մեր քաղաքում տարբեր անկյուններում ինչ որ աղբեկ ուտակվում չնախատեսված վայրերում։ Հիմա պատկերացրեք, մի օր պետությունը որոշում է հանցագործություն համարել աղբ այդտեղ թափելը ինչ որ տարբեր կետերում։ Դրանից հետո նախ մեծ խնդիր է, թե արդյոք կարևոր չի, թե ով է fake-ի այսպես կառավարողը, արդյոք դրանք հանցավոր արարքներ են թե ոչ, ինչու է սա շատ կարևոր, որովհետև օրինակ մեղադրանքներից մեկն այն է, որ պատերազմի ժամանակ այդ fake-ը քննադատում էր իշխանություններին եւ այլընտրանքային տեղեկատվություն էր տալի, այսինքն արծրունը, որ խաբում էր բոլորից, դա հանցագործություն չէր, բայց որ ինչ որ fake տալիս էր այլընտրանքային տեղեկատվություն, որը հիմա արդեն կարելի է նայել տեսնել, որ ճշմարտության բավական մեծ հատված ուներ եւ այսպես հանրային վտանգավորություն իրենից չէր ներկայացնում, դա այսօր իշխանությունները համարում են հանցագործություն։ Եվս մի կարևոր բան, որ այդ արարքը համադրական դատարանի կողմից կասեցված է դրա քրեականացումը, այս պայմաններում հանցագործություն է համարում պետությունը։ Լավ, ինչև է, շարունակենք մեր փոխաբերությունը։ Պատկերացրեք, տարբեր տեղեր աղբ է կուտակվում, բայց իշխանությունները կենտրոնանում են կոնկրետ մեկ աղբակույտի վրա, ասենք օրինակ, չգիտեմ, պայմանական ասած, Դեմիրճյան, Պրոշյան, Խաչմերուկում կուտակված աղբակույտի վրա, մնացածը տարբեր, ասենք Էլբակյան փողոցում, Պրազիան փողոցում աղբ է կուտակված, իշխանություններին դա չի հետաքրքրում։ Այս դա շատ ամեն ինչը մի կողմ, այս Խաչմերուկն է կարևոր։ Եվ որոշում են հասկանալ, թե ով է աղբը այդտեղ թափում, չեն կարողանում պարզել, բայց պարզում են, որ 400 պայմանական 500 հոգի այդ փողոցով անցել են կոնկրետ օրվա ընթացքում։ Ցուցակները նայում են, տեսնում են մի քանի հոգի կա, որ ինձ քննադատում են, ասում են, հա, ուրեմն այս 4 հոգին կլինեն։ Սա է ամբողջ գործը պարզ մարդկային լեզվով բացատրած։ Սա խայտառակություն է, սա ուղղակի նշանակում է, որ մենք գործ ունենք մարդկանց հետ, որ այլևս իրավունք չունեն որևէ մեկի աչքին նայեն, ասեն, որ մենք իրավաբան ենք։ Խոսքը վերաբերում է այս գործով քննիչի գործառույթ իրականացնող իրավաբաններին։ Եվ սպասենք, իհարկե, չնայած Վահագն Վարագյանի կողմից 2 օր առաջ այդ բացահայտմանը դատարանի նախագահի կողմից, և չնայած նրան, որ դա խայտառակ այսպես երևույթի մասին է խոսում, այնուհանդերձ մենք չմոռանանք, որ գործ ունենք նաև շատ դեպքերում իրենց բարձունքի վրա եղած դատավորների հետ, և հույս ունենանք, որ կոնկրետ Կարեն Բեկարյանի մասով դատարանը կայացնի իրավաչափ որոշում։ Այսքանը։ Վարագյանը, մենք ունենք փաստ, այդ փաստը բարձրաձայնված է, մարդը պատրաստ է հաղորդում տալ, և փաստը վերաբերում է ստուգելի երևույթներին, այսինքն կոնկրետ վայրում է եղել դատարանի նախագահը, կոնկրետ մարդիկ են այդտեղ ներկա եղել, և հստակ եղել են ձևակերպումներ, որոնք աներկբա ձևով վկայում են դատավորի նկատմամբ կոնկրետ գործով ճնշում գործադրելու մասին։ Ես հիշում եմ, նաև իմ գործընկերներից Բենիկ Գալստյանը նշեց, որ այդ չափանիշներին համապատասխանող այս 4 մարդկանցից, ովքեր անցնում են այս fake-ի գործով, մեկն էր, որ այդ չափանիշներին համապատասխանում էր, մասնավորապես 3 երեխա ունենալու հանգամանքին, և հենց պատահական չէր, որ առաջին որոշումը հենց այդ մարդու գործով տեղի ունեցավ, եթե չեմ սխալվում, Արամ անունով, ամենայն հավանականությամբ խոսքը վերաբերել է հենց այդ գործով դատավորի հետ հեռախոսազրույցին։ Բայց կրկնեմ, դրա հետ մեկտեղ, այդ բացասականի հետ մեկտեղ, մենք նաև փառք Աստծո ունենք դատական իշխանությունում մարդիկ և իրավիճակներ, երբ որ ոչ թե պատվերն է առաջնահերթը, այլ իրավունքի գերակայությունը, և ես անձամբ մեծ հույս ունեմ, որ այսօր ևս մենք կունենանք իրավունքի գերակայության հաղթանակ, այլ ոչ թե խայտառակության հաղթանակ։